Ինչի համար, ինչի համար։ Դուք էլ մեր առաջնորդը չէ։ Դրանք չմտեն զսպում եք։ Հիմա հարց են տալիս, ինչի համար։ Մենք Երևան։ Չէ, հրավերեմ, ինչ ես խոսում։ Հարազատ, ես Դե ուրեմն հանգստացի։ Ինչ ա եղել։ Ինչի համար ենք գնում Երևան։ Չի լինում։ Գևորգ ջան, մի թողեք էդ։ Ասեք, դե անիմաստ Առանց պատճառ ոչ մեկ Երևան չի գալու, եթե Սրբազանի տարած։ Ես կարամ խոսամ, դու պետք է լսես։ Քո տարածքում չեմ, Հայաստանի Հանրապետության տարածքում եմ։ Հիմա առանց պատճառ ոչ մեկ չի գնում Երևան։ Երևան, ժողովուրդ, սադրիչ, Երևան։ Սադրիչը դու ես, ոչ մեկ չի գնում Երևան։ Երևան, ժողովուրդ, հոգևորականը սխալ բան է ասում։ Հարգելի հետևորդներ, դարձյալ հայտարարվեց, որ քաղաքացիները և հոգևորականները գնան Երևան։ Եկեղեցին հաստատ բոլորին տանում է։ Ամենաազդեցիկ սրբազաններից Բագրատ սրբազանին տարավ, Աջապահյանին կտանի, հաջորդը կաթողիկոսին։ Այո, այո, ճիշտ է։ Հիմա ինչ եք առաջարկում։ Մենք առաջարկում ենք մնանք ստեղ, թույլ չտանք սրբազանը դուրս գա։ Գուցե սրբազանին արդեն տարել է։ Չեն տարել։ Չկա, ոնց է Չեն, չեն տարել, ներս, ներս, ներս։ Բա չեն տարել, չեն տարել, ժողովուրդ ջան, չեն տարել, սրբազանը ներս կա։ Ընդունում ենք, բայց չի կարելի մեկի խոսքով ելնել գնալ Երևան։ Հարգելի հետևորդներ, կոչ արվեց, հիշեցնեմ, դարձյալ կոչ արվեց, որպեսզի այստեղ հավաքված քաղաքացիները գնան Երևան։